Կարծում ենք, հիմնադրամի հետագա գործունեության շրջանակը պետք է ընդգրկի նոր ոլորտներ՝ հաշվի առնելով կառույցի երկարատև փորձը, ծրագրերի իրականացման արդյունավետ մեխանիզմները և հուսալի սոցիալական գործընկերոջ համբավն ու վստահությունը։ Հայաստանի կառավարությունը հաստատակամ է շարունակելու համագործակցություն համաշխարհային բանկի հետ, ակնկալելով բանկի հետագա աջակցությունը Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի զարգացման նոր, ընդլայնված օրակարգով ծրագրի մշակման և իրականացման գործում։ Սոցներդրումների հիմնադրամը Մոլդովայում աջակցում է սոցիալական քաղաքականությանը Մոլդովայի զարգացման ռազմավարության համատեքստում։ Հիմնադրամն իր լուրջ ներդրումն ունի համայնքային ենթակառուցվածքների, գյուղական բնակավայրերի զարգացման գործում, ուստի այսօր կարևոր է համագործակցության նոր հեռանկարների ձևավորումը։ Հիմնադրամի հիմնական ուժը տեղական համայնքներին ներդրումների իրենց սեփական կարիքների բացահայտման հնարավորությունը ձեռնելու մոտեցման մեջ է։ Թեև երկարաժամկետ հատվածում այն ստեղծում է խիստ անհրաժեշտ աշխատատեղեր, երկարաժամկետում վերջնիս հաջողությունը պայմանավորված կլինի նաև նրանով, թե տեղական համայնքները ինչքանով լավ կկարողանան շարունակել կայուն շահագործումն ու պահպանումը և նոր ծրագրերի համար լրացուցիչ ներդրումների ներգրավումը։